Բարև ձեզ, Երկիր մեդիայի եթերում դուք դիտում եք հրատապ խնդիրներ և լուծման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հրատապ խնդիրներից այսօր անդրադառնալու ենք պատերազմի հասցրած վնասներին տնտեսությանը։ Խոսելու ենք երկարաժամկետ ու կարճաժամկետ հետևանքների մասին։ Իսկ մինչ այդ առաջարկում եմ դիտել տեսանյութը։ Իշխանափոխությունից հետո հայտարարված նոր Հայաստանում հաստատ ու վստահ խոսում էին տնտեսական հեղափոխության մասին։ Պատերազմից հետո արդեն ներկայիս Հայաստանում ստիպված են խոսել տնտեսական ճգնաժամի մասին։ Վիճակը չափազանց վտանգաշատ է, իսկ անհամարժեք քայլերի և անարդյունավետ կառավարման դեպքում էլ ավելի վտանգաբեր։ Ընդ որում վտանգի աստիճանը չափազանց բարձր է ոչ միայն տնտեսական հատվածի, այլև տարածաշրջանում աշխարհաքաղաքական նոր զարգացումների հետ կապված, էապես ավելացել են ռիսկերը։ Պատերազմի պատճառած վնասներն արդեն արտացոլվում են մեր երկրի տնտեսական ցուցանիշներում, տնտեսության պատկերը վատացել է, որի մասին վկայում են վիճակագրական տվյալները։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած սոցիալ-տնտեսական օպերատիվ տվյալների համաձայն 2020 թվականի հոկտեմբերին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ տնտեսական ակտիվության ցուցանիշը նվազել է 8.1%-ով։ Ավելի լայն ժամանակահատվածի ցուցանիշը հունվար-հոկտեմբեր կտրվածքով տնտեսական ակտիվության ցուցանիշը նվազել է 6.7%-ով։ Առավելապես տուժել են առևտրի և ծառայությունների ոլորտները։ Պատերազմը մեզանից խլեց հազարավոր կյանքեր։ Դա իր բացասական ազդեցությունը ունի և կունենա ոչ միայն ժողովրդագրության պատկերի վրա, այլ նաև տնտեսության, աշխատաշուկայի ու կադրերի բանկի վրա, քանի որ մեր երկիրը կորցրեց զգալի թվով երիտասարդ աշխատուժ։ Նրանց մի մասը մասնագիտություն և որոշակի հմտություններ ուներ, մյուս մասն էլ դեռ նոր պիտի ունենար ու նպաստեր երկրի շենացմանը։ Մինչդեռ այսօր մենք կանգնել ենք մի իրողության առաջ, երբ վտանգվել ու վնասվել է Հայաստանի ամենաթանկ կապիտալը՝ մարդկային ռեսուրսը։ Նկատի ունենանք, որ զոհերից բացի հազարավորները վիրավորվել են և այս կամ այն չափով կորցրել իրենց առողջությունը, հետևաբար նաև աշխատունակությունը, մինչդեռ նրանք, որպես երիտասարդ աշխատուժ, մեր երկրի տնտեսության շարժիչ ուժն էին։ Նրանք չլրացվող պակաս են ու անդառնալի կորուստ։ Դրա համար էլ աղետալի հետևանքներին դիմակայել կարողանալու համար մեզանից դեռ շատ կպահանջվի ուժերի գերլարում։ Պատերազմը ծանր բեռ է ցանկացած երկրի համար։ Այս պահին պատերազմի հետևանքները գուցե դեռ լիարժեք տեսանելի չեն, բայց դրանք կան, ու դրանցից անհնար է խուսափել։ Համավարակի և ռազմական գործողությունների հետևանքով տուժել է մեր երկրի տնտեսական ակտիվությունը և գնալով խորանում է տնտեսական անկման տեմպը։ Ու դեռ չհաշված համավարակի հերթական ալիքը, որը կարծեք թե նորից սրությամբ դրսևորվում է։ Դա ևս լրացուցիչ հարված կարող է լինել տնտեսությանը։ Նման պայմաններում կանխատեսվում է, որ տնտեսական անկումն այս տարի կլինի 7%-ի շրջանակներում։ Առաջին կիսամյակում արձանագրվել էր համախառն ներքին արդյունքի 5.7% նվազում, բայց դա տեղի է ունեցել տարեսկզբի բավական բարձր աճի արդյունքում, իսկ տարվա երկրորդ կեսը էլ ավելի վատ դրսևորվեց տնտեսության համար։ Այդ իսկ պատճառով էլ արագորեն փոխվում են նաև տնտեսական աճի վերաբերյալ գնահատականները։ Սեպտեմբերին, երբ ներկայացվում էր հաջորդ տարվա պետական բյուջեի նախագիծը, կառավարությունը կանխատեսում էր, որ 2020 թվականին տնտեսական անկումը կկազմի 6%, բայց ընդամենը մեկ ամիս հետո ստիպված եղավ վերանայել այն ու կրկին նվազեցնել ևս 0.8%-ային կետով։ Ուղղակի ներդրումների զուտ ներհոսքը 2019-ին կազմել է ընդամենը $99 միլիոն, 2018-ին $230 միլիոն, 2017-ին $193 միլիոն։ 2020 թվականի արդյունքները սպասվում են, որ ավելի ցածր կլինեն։ Տնտեսագետները ահազանգում են նաև այն մասին, որ կրճատվել են արդյունաբերության ծավալները։ Այս տարվա 10 ամիսների ընթացքում արդյունաբերական արտադրանքի ծավալը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ անկում է գրանցել։ Նվազել են նաև շինարարության ծավալները։ Փորձագետներից շատերի համոզմամբ տնտեսական այսպիսի աղետալի վիճակի հասել ենք ոչ թե պատերազմի բացասական ազդեցությամբ և ուղիղ հետևանքներով, այլ վերջին 2 տարվա անհետևողական և ոչ գրագետ
տնտեսական քաղաքականության պատճառով։ Որպես հիմնավորում մատնանշվում են հետևյալ փաստերը, որոնք դեռ նախքան պատերազմն էին։ Տնտեսական անկում 6.6%, արդյունաբերության անկում 3.7%, շինարարության անկում 15.7%, ծառայությունների անկում 11.7%, արտահանման անկում 4.4%, ներմուծման անկում 13.7%։ Այս անկումային ցուցանիշներով է պատճառաբանվում ազգային արժույթի դրամի արժեզրկումը, սպառողական շուկայում սրընթաց գնաճը եւ հարկային եկամուտների թերակատարումը ընթացիկ տարվա 3 եռամսյակներում։ Համավարակի բռնկման ժամանակ կառավարությունը մեկը մյուսի ետևից գործարկում էր հակաճգնաժամային միջոցառումների ծրագրեր, իսկ հետպատերազմյան իրավիճակում, երբ ամեն օրը, նույնիսկ ամեն ժամը թանկ են, արդեն անցել է ավելի քան 20 օր պատերազմի ավարտից, բայց մենք չենք տեսնում պատերազմի հետևանքների հաղթահարման ծրագրեր եւ օպերատիվ գործողություններ, ընդ որում հրատապության կարգով կարևոր են հենց կարճաժամկետ միջոցառումները, որոնք դարձյալ այս պահին չկան, բացի փախստականներին տրամադրվող դրամական աջակցության ծրագրերից։ Ինչպես ասում են, պատերազմից հետո պատերազմը չի ավարտվում, շարունակվում են նրա հետևանքները։ Տվյալ դեպքում, եթե ժամանակ կորցնենք կամ աններելիորեն դանդաղենք, ապա ըստ մասնագետների կանխատեսման, որպես երկարատև հետևանքներ, առջևում կունենանք եկամուտների անկում, գործազրկություն եւ աղքատության աճ։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում հրատապ խնդիրներ եւ լուծման ուղիներ հաղորդաշարն է։ Տաղավարում այսօր իմ զրուցակիցը Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանն է։ Խոսելու ենք հետպատերազմյան իրավիճակից եւ Հայաստանի տնտեսական ակտիվության անկումից։ Ողջույն ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Համեցեք։ Պատերազմում, ինչպես գիտենք, մենք ունեցանք մեծ թվով մարդկային կորուստներ։ Սա մեծ հաշվով վերաբերում է նաև երկրի կադրային բանկին, որովհետև ցավոք սրտի մենք կորցրեցինք նաև մարդկանց, ովքեր ունեին մասնագիտություն, ունեին որոշակի հմտություններ, եւ այս ամենը ինչպես է անդրադառնալու մեր տնտեսության վրա, մեր աշխատաշուկայի եւ մոտավոր գնահատականներ կարելի է հիմա տալ։ Այո։ Ուրեմն տնտեսության վրա անդրադառնալը կարելի երկու մասի բաժանել, որովհետև եթե տնտեսությունը պիտի զարգանա եւ ներկայացնի պահանջարկ աշխատուժի նկատմամբ, այդ դեպքում մենք այդ աշխատուժի հետ կապված խնդիրները ավելի ուժեղ կզգանք մեր մաշկի վրա, որովհետև եւ այդ դեպքերում մենք կտեսնենք, որ երիտասարդ աշխատուժը իրականում բավականին մենք կորուստներ ենք ունեցել մահվան, մահերի կամ վիրավորված լինելու պատճառով։ Մյուս կողմից մենք կտեսնենք, որ մասնագիտական տեսանկյունից մասնագետներ գտնելը, աշխատող գտնելը այսօր բավականին դժվարացել է Հայաստանում, որտեղ նախկին ժամանակներից եկած կրթությունը, հատկապես այս վերջի նաև ժամանակաշրջանում, իր տարբեր բարեփոխումների տարվելով իրականում դեռ չկարողացավ կադրային խնդիրները իրական պահանջարկի շրջանակներում լուծել։ Այսօր մենք ունենք իհարկե որոշակի զարգացումներ մասնագիտական կրթության ոլորտում, բայց բոլոր դեպքերում կադրերի պակասությունը կա։ Իսկ եթե տնտեսությունը թույլ զարգանա կամ մնա լճացած վիճակում պատերազմի եւ կորոնավիրուսի պատճառով, ապա գործատուները եղած իրավիճակներով կկարողանան ինչ-որ կերպ համակերպվել եւ պահպանել։ Այնպես ստացվեց, որ թե կորոնավիրուսի եւ թե պատերազմի ժամանակ, երբ որ տարբեր ձեռնարկությունների մենեջերներ, աշխատողներ, առևտրի մենեջերներ ուրեմն զորակոչվեցին, այնպես ստացվեց, որ փոքր թվով աշխատողները իրենց վրա վերցրեցին բոլորի բեռը, որպեսզի այդ ֆունկցիաները կարողանան կատարել եւ որոշ տեղերում նույնիսկ կարողացան ժամանակավոր աշխատողներ վերցնել, որպեսզի այդ պակասությունը, այո, հիմա վերադառնում են մարդիկ իրենց աշխատանքին, հատկապես նաեւ կամավորականներ եւ այլն, եւ բնականաբար այն մարդիկ, որոնք ժամանակավոր են ազատում են կամ որոշ դեպքերում նույնիսկ մնում են։ Բայց ինչ է տեղի ունենում աշխատաշուկայում։ Դեռևս հունիս ամսվա վիճակով երկրորդ եռամսյակի ավարտին, եթե համեմատում ենք նախորդ տարվա համեմատ, արդեն 1% ավելացել էր գործազրկությունը, դառնալով 17.5%։ Իմ հաշվարկով, եթե հիմա երրորդ եռամսյակը ամփոփվի շուտով եւ մենք միջանկյալ այդ վիճակագրությունը ունենանք, իմ կարծիքով այդ թիվը էականորեն աճած կլինի։ Ես ենթադրում եմ, որ մինչև 19% մենք կարող ենք մոտենալ գործազրկության։ Մյուս կողմից էլ նաև պիտի ասեմ, որ
այստեղ կարող է նաև մի հատ ուրիշ երևույթ սկսվել, որը որ պայմանավորված կլինի արդեն սահմանների բացվելու, թռիչքների լիարժեք իրականացման պայմաններում, որը որ աշխարհի երկրները աստիճանաբար գնում են դրան, եւ ես ենթադրում եմ, որ նաև մենք իրական աշխատուժի արտագաղթ կունենանք դեպի այլ երկրներ, երկու պատճառներով։ Մի մասը այն մարդիկ էին, ովքեր որ պիտի գնային աշխատելու, բայց չկարողացան դեռ մեկնել, եւ գարնանից անդադ ձգտեցին գնալ ու այդպես մնացին Հայաստանում, ովքեր ունեն իրենց աշխատանքը այդ երկրում, բայց նաև բավականին մարդիկ պարզապես կարող է ուզենան Հայաստանը լքել։ Հետևաբար, ինչու եմ ես բոլորը ասում, սրանք բերում են նրան ձեր հարցի երկրորդ կեսին, թե մենք ինչ նորարարական մոտեցումներ կդրսևորենք կառավարելու գործընթացներում, կառավարելու թե մասնավոր սեկտորում կառավարում, թե պետական մարմինների կառավարման եւ հատկապես նաև ինչպիսի շոկային թերապիայի մեթոդներ կկիրառենք, որոնք որ կարող են շատ կարճ ժամանակահատվածում տալ էական լուծումներ։ Եթե մենք հիմա տարվենք միջնաժամկետ, երկարաժամկետ ծրագրերով, որ 2 տարի հետո այս լինի, ինչ որ ռազմավարություններ էլի մշակենք ու խոսենք 10-20 տարի հետո ինչ կլինի կամ 50 թվի մասին ինչ կլինի, մենք դրանով ավելի կարող է մեր վիճակը վատացնենք, որովհետև այսօրվա դրությունը պահանջում է արագ լուծումներ։ Հանգուցյալ լուծման անհրաժեշտություն կա մի քանի առումներով։ Առաջինը, որ սոցիալական վիճակը կարող է արագ սրվել, եւ այդ արագ սրվելու ճանապարհին պետք է կանխարգելիչ ֆունկցիաներ կատարվեն, այսինքն շատ արագ փոքր արտադրություններ կազմակերպվեն, բիզնեսի հետ լինի համագործակցություն, որ նրանք լինեն մոտիվացված կամ ուղղակի պետական ամետ, ասենք նպատակներից ելնելով տարբեր մարզերում ստեղծեն մասնաճյուղեր, իրենց ֆիլիալներ, այսպես ասած, կամ փոքր արտադրություններ։ Պետությունը Բայց նախքան այդ ներողություն, նախքան մինչև այդ մեխանիզմները գործի դնելը, քանի որ բոլոր դեպքերում մեզ մոտ մարդկային կապիտալը ամենաթանկն է համարվում։ Հիմա որ պատերազմից հետո մենք ցավոք ունենք երիտասարդ աշխատուժի զգալի թվով կորուստ, սահմանները եթե բացվի օդային ենթադրվում է արտագաղթը կլինի, այսինքն դարձյալ մարդիկ են պակասելու մեր երկրից, այս խնդրի հետ որ բախվենք, ինչ կերպ ենք լուծելու։ Մեր տնտեսությունը կամ երկիրը ուներ նման նախատեսված սցենար նման դեպքի, եւ ի վերջո մարդու պակասը մենք ինչպես ենք լրացնելու, որ հետո նոր մեխանիզմներից խոսենք։ Իհարկե, առաջինը դեմոգրաֆիական դուք խնդիր եք բարձրացնում, դեմոգրաֆիական խնդիրը բնականաբար պետությունը նախորդ ժամանակներում եւ ներկայիս կառավարության ժամանակ էլ փորձեցին խրախուսել չէ երեխայի ծնունդը որոշակի գումարներ։ Ես կոնկրետ նկատի ունեմ աշխատաշուկայում։ Բայց աշխատաշուկայում, աշխատաշուկայում մենք արդեն ունենք մի քանի տարի եւ հատկապես այս վերջի շրջանում, վերջի տարիներին շատ նաեւ դրսից որոշ հիմնարկներ դրսից են արդեն բերում մասնագետներ, բայց այստեղ հենց կրթությունը պետք է լուծի ձեր ասած խնդիրը։ Ինչու եմ ասում, որովհետեւ տեսեք, նույն երիտասարդները, որոնք մենք շատ ափսոսանքով կորցրեցինք, նրանց կյանքը կամ նրանք վիրավորված են եւ այլն առողջությունը, բայց որոշ դեպքերում նաեւ հիշենք, որ այդ նույն երիտասարդների մեջ ամենամեծ գործազրկությունն է։ Տասնամյա կրթության, միջնակարգ կրթությամբ մարդիկ աշխատաշուկայում թույլ մրցունակությունն են դրսևորում, ամենացածր մրցունակությունն են դրսևորում, այսինքն իրենց համար ամենից դժվար աշխատանք գտնելն է, որտեղ մյուսները ովքեր ունեն կրթություն քոլեջների միջին մասնագիտական բարձրագույն, նրանք որոշակի աշխատանք կարողանում են գտնել։ Եվ 44%-ը մոտարապես 18-ից 29 տարեկան երիտասարդների գործազրկության մեջ կազմում է մոտ 44%, այսինքն մենք պիտի նաև աշխատանք տանենք այնպիսի արտադրություններ կազմակերպելու, որոնք որ նաև այս մարդկանց կարողանանք ինտեգրել։ Երբ որ մենք խոսում ենք Հայաստանում բարձր տեխնոլոգիաների, բարձր նորարարական, ասենք թե արդյունաբերության մասին, դա շատ կարևոր է Հայաստանի տնտեսության զարգացման, նրա գլոբալ առումով մրցունակության համար, բայց դրան զուգահեռ նաև մենք պետք է այնպիսի աշխատանքներ զարգացնենք, այնպիսի արտադրություններ զարգացնենք, որոնք ավելի պրիմիտիվ, ավելի թեկուզ ցածր մակարդակ ունեն, բայց նաև հնարավորություն են տալիս, որ այդ զանգվածը կարողանա աշխատանք գտնել, որովհետև եթե այդ մարդիկ չեն կարողանում կրթվել տարբեր պատճառներով, կամ բանակից հետո չեն շարունակում կրթությունը, կամ ուղղակի գումար չունեն կրթվելու, կամ ցանկություն չունեն, կամ չգիտեն, չեն կողմնորոշվում ինչ մասնագիտություն ընտրեն, մենք պիտի այդ մարդկանց օգնենք, որովհետև ցուցանիշը շատ բարձր ցուցանիշ է, ու մենք չենք կարող մեր երիտասարդներին թողնել, որ նրանք դեգրադանան, հետադիմեն իրենց մտածելակերպով, իրենց ֆիզիկական հնարավորություններով, իրենց աշխատուժի հնարավորություններով, գիտակցականությամբ եւ այլն։
Մյուս ճանապարհը այն է, որ նման մարդկանց նաև աշխատաշուկայում ինտեգրելու համար կարելի է գնալ միկրո փոքր բիզնեսի խթանման այնպիսի գործիքակազմերի կիրառության, որ այս մարդիկ նաև եթե ցկտում ունեն եւ ունեն որոշակի կարողություններ սեփական բիզնես զարգացնելու, փորձեն բիզնեսի ճանապարհով դառնալ զբաղված եւ բիզնեսի ճանապարհով ստեղծեն եկամուտներ։ Հիմա Հայաստանի կառավարությունը ներկայիս կամ ապագա պիտի շատ արագ կողմնորոշվի այս թեմաների շուրջ եւ կարողանա այնպիսի լուծումներ առաջարկել, որոնք շաբաթների ընթացքում տալիս են արդյունք։ Իմ ասած շոկային թերապիաս նկատնեմ, որ դրանք շատ կարճաժամկետ պետք է լինեն, առավելապես 3 ամիս, ոչ ավել, նույնիսկ 3 ամիսը երկար է, 1 ամիս, 2 ամիս, 2 շաբաթ, այսպիսի տևողությամբ, հրատապության կարգով։ Դրա համար ինչ է սրանից գալիս, որ կառավարությունը պետք է աշխատի հրատապության մոդելով, ինքը պետք է աշխատի շտաբի մոդելով, որպես մի շտաբ, որը որ ամեն օր որոշակի խնդիրներ դնում է, լուծում է։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ շատ լավ երկխոսություն լինի բիզնեսի հետ։ Բիզնեսը կրել է բազմաթիվ կորուստներ եւ պատերազմի հետևանքով եւ կորոնավիրուսի եւ նաեւ աջակցել է ֆինանսապես կամ մարդկային ռեսուրսներով, հետեւաբար բիզնեսին ապաքինելու համար պետք է գործարար միջավայրը շատ լավ վերանայել, շատ արագ պարզեցնել։ Պետությունը թեկուզ ռեսուրսները սահմանափակ են բյուջեի, բայց այնուամենայնիվ պետք է փորձի որոշակի ոլորտներում սուբսիդավորումները կամ եթե կան տեղական ներդրումներ կամ պետության խնդրանքով այնպիսի պրոյեկտներ, որ բիզնեսը կարող է իրականացնել, որտեղ բյուջեն չունի իր սեփական միջոցները, որ այդ պրոյեկտը իրականացնի, ապա հետաձգի հարկերի վճարումը։ Մենք տեսեք, ունենք օրինակ պարզ բան, որ ներդրողները երբ որ դրսից ներմուծում են սարքավորումներ կամ հումք, իրենց բիզնես պլանով, կախված թե ինչ չափի ներդրում են կատարում, կառավարությունը հատուկ որոշումով մինչև 1 տարի կամ մինչև 3 տարի հետաձգում է ավելացված արժեքի վճարումը սահմանի վրա, որոշ դեպքերում նաև մաքսատուրքը։ Հիմա այս նույն մոդելով, եթե մենք ներդրումներ ենք խնդրում, որ տեղական բիզնեսը իրականացնի եւ նաև պետության առաջարկով որոշակի ծրագրեր կատարի, որոնք կլուծեն սոցիալական եւ աշխատատեղերի խնդիրներ, ապա ինչու ոչ էլի հետաձգենք մի տարի կամ 2 տարի այդ ավելացված արժեքի հարկի վճարումը, որպեսզի նա այդ գումարը ծախսի այդ ծրագրի իրականացման համար։ Որտեղ մենք հույս ունենանք, որ օտարերկրյա ներդրողները այդպես շատ վազելով կգան Հայաստան, երկար ժամանակ դա այդպես չի լինի։ Մանավանդ հիմա այս իրավիճակից Եվ այստեղ երկրորդ մեր կարևոր ալտերնատիվ աղբյուրը ներդրումների եւ աշխատատեղերի ստեղծման սփյուռքն է մնում, որ ունի որոշակի ռեսուրսներ, ֆինանսական, մարդկային, տեխնիկական, բայց սփյուռքի հետ պետք է լավ աշխատել, բայց ցավոք սրտի մեր սփյուռքի անձնակատարը եւ նրա կաբինետը, այսպես ասած, շատ пассив է, վատ է աշխատել, այս շրջանում էլ է վատ աշխատել։ Եվ նաև այն գերատեսչությունները, որոնք որ նաև տարածքային կառավարումը կամ կրթությունը կամ սոցիալական հարցերով նախարարությունները իրենք նույնպես ցույց տվեցին, որ այս ամիսների ընթացքում իրենք առավելապես թույլ գտնվեցին իրենց գերատեսչական ֆունկցիաների կատարման տեսանկյունից եւ պետք է կարողանային դա անել։ Դուք նշում եք, որ հրատապության կարգով է պետք գործեն։ Պատերազմից անցել է ավելի քան 20 օր արդեն պատերազմի ավարտից։ Բայց մենք տեսնում ենք դեռ այդպիսի մոդելի մասին չենք խոսում։ Դուք տեսնում եք, դա է ուզում հարցնել, որ թեկուզ այլ քայլ է։ Օրինակ համավարակի ժամանակ կառավարությունը սկսեց հակաճգնաժամային ծրագրերի շարք, իսկ հիմա հետ պատերազմյան իրավիճակում որևէ այդպիսի ընդառաջ քայլ բիզնեսին կամ մարդկանց, որ աշխատատեղեր չկորցնեն եւ այլ պարագաներով տեսնում եք ընդառաջ քայլեր պետության ու տարբեր գերատեսչությունների կողմից, որովհետեւ քիչ ժամանակ չի ավելի քան 20 օր։ Շատ չնչին համարյա ոչ, բացի դրանից հիմա կառավարության որոշ անդամներ փոխվեցին, որոնք որ դեռ պետք է հասցնեն իրավիճակին տիրապետեն, նշանակված մարդիկ պետք է լինեն ավելի սկզբունքային խիզախ եւ կարողանան համարձակ առաջարկներ բերելու դեպի կառավարություն։ Կառավարության ղեկավարությունը պիտի այդ առաջարկները պատրաստ լինի լսելու, կիրառելու վարչապետը, տեղակալները երկու եւ այլն, այսինքն այդ թիմը պետք է այս ամբողջ խնդիրը կարողանա ճիշտ կառավարել։ Դրա համար եմ ասում, որ շտաբի մոդելը կարող է լինել հենց վարչապետ, երկու տեղակալները եւ մի 3-4 նախարարներ, ես չեմ ասում ամբողջ կաբինետը, էկոնոմիկան, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը, տարածքային նախարարությունը, դրանք այդ 3 նախարարությունները պարտադիր պետք է լինեն այդ շտաբի անդամներ, որոնք որ ամեն օր պետք է փորձեն որոշակի ծրագրեր իրականացնել։
Բյուջեն այսօր ցավոք սրտի նաև ունի լուրջ դեֆիցիտի խնդրեմ, խնդիր, որպեսզի նաև կարողանար պետական գնումները կազմակերպել որոշ մասով, որտեղ պետական գնումները նույնպես կարող են խրախուսել էականորեն տնտեսական ակտիվությունը, որի հետևից կբերի որոշակի զբաղվածություն։ Սա էլ խնդիր է։ Դրա համար եմ ասում, որ եթե բյուջեում այդ հնարավորությունները դեռ չկան, ու պակասելու են, ընդ որում Արժույթի միջազգային հիմնադրամի վերլուծությունները կային, որ այս տարի արդեն բյուջեի դեֆիցիտը մոտավորապես 75 միլիարդ դրամով կավելանա, քան պլանավորված էր։ Իսկ եկող տարի 21 թվականին ըստ նրանց հաշվարկների մոտավորապես 9%-ով կավելանա արտաքին պարտքը, 60-ից դառնալով 69%։ Հետևաբար, եթե այսպիսի կանխատեսումների շեմին մենք արդեն արագ քայլերով չարժվենք եւ ամեն օրը կորցնելու ենք, եթե пассив գտնվեն, չէ՞։ Շնորհակալ եմ բարձաբանումների համար։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանն էր։ Մեր ժողովուրդը ավելի ծանր ժամանակներ է ապրել ու անցել, կարողացել է դիմանալ ու դիմակայել։ Հուսանք այս անգամ եւս։ Մնանք լավատես, կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին։